2018 թվականի հունվարի 15-ից սկսվել է դպրոցների դասընթացները։ Նինոս Մինդայի շրջանի դպրոցներում նույնպես սկսվել է այն։ Մեր նկարահանող խումբը այցելեց Մեծ Խանչալիի հանրային դպրոց։ Երկրորդ կիսամյակը սկսվեց նոր եռանդով։ Դպրոցի տնօրեն Աշոտ Իրիցյանը իր խոսքում նշեց, որ դպրոցի ջերուցումը էլեկտրոէներգիայով է սենյակներում։ Բավականին տաք են դասասենյակները, չունեն ջերուցման խնդիր։ Հունվարի 15-ից սկսվեց երկրորդ կիսամյակը։ Ուսումնական պրոցեսը ընթանում է երկունով, ամեն ինչ նորմալ է, ինչ վերաբերում է ջերուցմանը, ապա կարող եմ ասել, որ մեր դպրոցի ջերուցումը էլեկտրական հոսանքից է, հոսանքով է, ոչ մի խնդիր չկա, բավականին տաք է դասասենյակները, պետության տված գումարը բավարարում է, որպեսզի մենք ջերուցման այս սեզոնը նորմալ կարողանանք փակել։ Ոչ մի շատ հարմար է, ավելի հարմար է կանստե փայտով կամ ազուխով ջերուցելը, քանի որ մաքուր դասասենյակները, ոչ մի խնդիր չկա, առաջմս ոչ մի խնդիր չեմ տեսնում, կա պետական ծրագիր, որպեսզի դպրոցները, բոլոր դպրոցները կամաց-կամաց կգազաֆիկացնեն, դա առաջմս հայտնի չէ երբ կլինի, բայց կա այդպեսի ծրագիր։ Ներկայումս հիմա էլ ոչ մի խնդիր չկա, թեև էլեկտրական հոսանքով ոչ մի խնդիր չկա, բավականին տաք է, նույնիսկ լինում է, որ աշակերտների ենք է խնդրում, որ անջատ են ձերուցումը, շատ շոք է նույնիսկ։ Դասարաններում ընթանում էր սովորականի նման դասերն։ Աշակերտները նստած էին առանց վերարկուի։ Դասասենյակում տաքությունը ապահովված էր։ Աշակերտուհի Կարեն Վարդապետյանը նույնպես նշեց, որ ջերուցման հետ կապված խնդիր չկա։ Այսօր առաջին օրն է, որ ամանորից հետո եկել ենք դպրոց, դպրոցում գրեթե տաք է, մեր դասարանում կա երկու ջերուցում և բոլոր դասարաններում է տաք է։ 2017-2018 թվականի նոր ուսումնական շրջանին ընդառաջ ջերուցման համակարգիր պայմանները լավ է։ Այդ տակ պայմաններում դպրոցի աշակերտներին միայն ու միայն պետք է, որ լավ սովորեն։